հարցս վերաբերում է նախորդ օրը ՊԴԽ գիտնական անդամի թեկնածուն ընտրությանը, մենք տեսանք, որ նույնիսկ այդ թեկնածուն ընդդիմությունից մարդիկ եղան, ովքեր դեմ չքվեարկեցին կամ են քվեարկել նույնիսկ։ Ձեր համար խնդրահարույց կամ մտահոգիչ չէ, որ այդիշ թեկնածու եք բերել, որ նույնիսկ ընդդիմությունն է կողմ քվեարկում։ Շատ հիմա ինչ է կարող կնկալում, ես ոնց պատասխանեմ։ Նշանակում է գիտնական թեկնածուն, գիտության բնագավառում շատ լավ համագործակցել է նախկին իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Շնորհակալություն։ Քաղաքացիական պայմանագրի կողմից առաջադրված թեկնածուն այն ընտրվեց, որին կողմ քվեարկեցին նաև պատիվուն են խմբակցության, ուրեմն պատգամավորները, որովհետև Հայաստան խմբակցությունը հայտարարեց, որ իրենք չեն քվեարկել, որպեսզի ես կարծում եմ ավելորդ թիրախ չդառնան իրենց ընդդիմադիր մյուս գործընկերների համար։ Ես այստեղ տարօրինակ ոչինչ չեմ տեսնում, կարծում եմ նորմալ է, ընդդիմությունը վերադարձել է ազգային ժողով, սկսել է կամաց-կամաց մասնակցել որոշ գործընթացներին, հասկացել է, որ ընդդիմության աշխատատեղը ազգային ժողովն է վերջի վերջո և դադարեցրել է իր փողոցային դեգերումները, ամեն ինչ նորմալ է, անհանգստանալու ոչինչ չկա, մենք չենք մտահոգվում պատիվին։ Մեր ընտրած թեկնածուին նոր բնագավառում իր գիտելիքները ներդնելու, մեր դատաիրավական համակարգի բարեփոխումները դարձնելու անշարժելի։ Շնորհակալություն։